Արգելի պարոնակ, ողջունում եմ ձեզ և թույլ տվեք նախ պարոն Սարգսյան ձեզ շնորհավորել Երևանի քաղաքապետ ընտրվելու առիթով և շնորհակալություն հայտնել Երևանի ավականու մասնավորապես իմ քայլը խմբակցությանը, իդեմ ես խմբակցության ղեկավար պարոն Գարջյանի, խմբակցության քարտուղար պարոն Ավանիսյանի սկզբունքային դիրքորոշում ցուցաբերելու համար։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, որ այն իրավիճակը, որը ունեցանք Երևանի քաղաքապետարանում, ինստիտուցիոնալ իրավիճակ է և ինստիտուցիոնալ խնդիր էր, և այդ խնդիրը ինստիտուցիոնալ առումով հանգուցալուծվեց, ինչ նկատի ունեմ, ի վերջո Երևանում իրականացվում է 2018 թվականի աշնանից սկսած իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագիրը և քաղաքական պատասխանատվությունն էլ իմ քայլը դաշինքինն է և քաղաքական մեծամասնությանը, և ուզում եմ ընդգծել, որ այդ ծրագիրն էլ իր հերթին բխում էր 2017 թվականի Երևանի ավականու ընտրություններում ելք դաշինքի նախընտրական ծրագրի հիմնադրույթներից, և այս առումով կարևոր է, որ ծրագիրը լիարժեք ամբողջական և ինստիտուցիոնալ առումով կայանա, և պիտի արձանագրեմ նաև, որ դուք այդ ծրագրի մինչև այս փուլը իրականացման լիարժեք մասնակից եք եղել, զբաղեցնելով Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնը, պարոն Սարգսյան, և Երևանի ավագանու մեր գործընկերներն էլ իրենց գործառույթներն են իրականացրել այդ առումով։ Նաև ուզում եմ ասել, որ կարևորում եմ տեղի ունեցած գործընթացը պետական ինստիտուտների կայացման առումով, որովհետև դուք գիտեք, որ հիմա արդեն 4000 և ավելի բնակություն ունեցող բոլոր համայնքներում տեղի ունենում ավագանու ընտրություններ, այսինքն համայնքի ղեկավարի ընտրությունները անուղղակի են, և այս ինստիտուցիոնալ առումով անհնար է համայնքի ղեկավարի աշխատանքը առանց ավագանու մեծամասնություն ունենալու, և սա պարզ քաղաքական տրամաբանություն է, և այս խնդիրն է, որ հանգուցալուծվեց, և պիտի արձանագրենք, որ մենք այսօր ունենք ներդաշնակ իրավիճակ Երևանի քաղաքապետի և ավագանու և քաղաքական մեծամասնության միջև, և սա շատ կարևոր է։ Իհարկե ես կարևորում եմ, որ քաղաքապետը նաև համագործակցի ավագանու ընդդիմադիր խմբակցությունների հետ, որովհետև այստեղ էլ համախմբող դերակատարումը շատ կարևոր է։ Այս պահին ուզում եմ ասել, որ մինչև օրս մենք ամենայն աջակցություն ենք ցուցաբերել Երևանի քաղաքապետարանին, և իհարկե այսուհետևս այդ աջակցությունը պիտի շարունակվի, և ծրագրի իրականացման ուղությունները, տեմպերը, միջոցները, ժամկետները իհարկե պետք է նաև լրացուցիչ քննարկենք և լուծումներ ստանանք։ Այս առումով մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում, պիտի իմանաք, որ ունեք կառավարության և իմ լիարժեք աջակցությունը, և այս քաղաքապետ ավագանի կառավարություն, քաղաքական մեծամասնություն ներդաշնակությունը պիտի սիներգիա ստեղծի, որը առավել արտահայտիչ երևա երևանցիների կյանքում։ Կարծում պատասխանատվությունը, որ սա ավագանի մեծ պատասխանատվություն է, են երեք տարիների ընթացքում աշխատանքներ իրականացրել են Երևանի քաղաքապետարանը, այժմ պաշտպանողը որպես այդպիսի մնացել է երկու տարի, բայց ընդհանուր առմամբ պատկերացում ունեմ, թե ինչ ինստիտուտներ ունենք, որոնք որ պետք է ամբողջությամբ վերափոխեն, և դրանք աշխատեն որպես ինստիտուտներ և կապված չլինեն անձերից, որպեսզի տարբեր ցնցումների հնարավորություն ունենա պետական ապարատը և համակային ապարատը դիմադրի իր ֆունկցիոնալությունը իրականացնի, և կարծում եմ, որ կառավարության աջակցությամբ հնարավորություն կունենա ամենամեծ բնակություն ունեցող համայնքում, Երևան համայնքում իրագործել կենտրոն ծրագրերը, որը տարիների ընթացքում չի իրականացվել, ամենաշատը
հասկացումների պատճառներով կարելի ասել, քան որ կարծում եմ այդ պոտենցիալը կա եւ պետք է բարձրացնել կարողանալ մենք կանացնել այդ պոտենցիալը դերակցել։